այսօր եկել ենք ամենակարող Տերոջ ներկայության մեջ։ Հավատում եք, հավատում եք, որ նա ամենակարող է, եւ հավատում եք, որ նրանով մենք կարող ենք ամեն բան անել։ Ամեն, եկեք միասին ես երկրորդ եկ, ասենք Հիսուս, քեզանով ամեն բան կարող եմ, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուսով։ Yeah.
հավատում ես, որ Տերոջ ով ամեն բան կարող ես անել, փառք է Տեր, հալելույա, փառք Տերոջ, փառք Տերոջ, սիրելիներ բարեք եկեք Աստոտան մեջ, ինչպե՞ս եք, լավ եք, ուրախ եք, պիտի ուրախելենք, ամեն, որտև ամենակարող Տերոջ ներկայության մեջ ենք, խնդրեմ ոտքի վրա կանգնենք, հալելույա, և իրար բարևներ ասենք, իրար քաջալերանքի խոսքեր ասենք, իրար օրհնենք Տերոջ անունով, և հիշենք, որ ավելի մեծ է նա, որ մեզանում է, քանի որ նա, որ աշխարհի մեջն է, ամեն, ով է մեզանում, ով է մեր մեջ մնակվում, Հիսուս Քրիստոսը, Սուրբ Հոգին, ամեն, ուրեմն նա մեզի ուժ է տալի, նա մեր հավատքը զորացնում է, հալելույա, եկեք այսօր այսպեսի երգենք, ասենք, հավատքով կարող ենք շարժենք բոլոր սարերը, ամեն, ինչքան հավատքով, փոքր, մի փոքր էլ եթե ելնի կարող ենք շարժենք, հալելույա, ուրեմն եկեք ասենք, որ հավատք ունենք, հավատքով երգենք, հավատք, շարժում ենք մենք սարերը, և կարող ենք ամեն բան, այո, այո, հավատք, ուրախ ենք, որ արդար ենք, և կարող ենք ամեն բան, Աստծո ուժով, երգում ենք ես մեր փոքր, տալիս ենք Sorry, I'm not.
Հիսուս կրակ եմ, աշող կրակ եմ, պատասեք, ուժեղ, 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 ասենք Տեր, դու կրակ ես, աշող կրակ ես Տեր. Հիսուս կրակ եմ, աշող կրակ եմ, Հիսուս կրակ եմ, աշող կրակ եմ, Հիսուս կրակ եմ, աշող կրակ եմ, Հիսուս կրակ եմ, Yes, I said, I can't tell you. Yes, I would keep us scared. No, Shabbat, what's a hockey? If Pandrum a castle, but you Schnorr has in Salis Gayer Kess Gortner
Thank you.
լսենք Հիսուս լեցում է Սուրբ Հոգով։ Հիսուս, մեր ձեռքերը բարձրացրած խոնարհ մեր դրոշակ աչքերը։